Alo, Baredis, Baredis, alo. Ցզիտ քրկին անզուգական հիասքանչ համեստագույն եւ հիասքանչագույն քաղաքական ակտիվիստ Զարթոնգ Բզնունի Պիլսե Պրեմիկոյի Էֆիրի օն մի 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 ուժեմ ուղիղ եթերում է Զարթոնգ Բզնունին եւ ինչի մասին ենք ուզում այսօր ձեր հետ զրուցել դե առաջին հերթին ես իհարկե ցավակցում եմ երեք գիտեք մահացավ Թագուհին որտեղ էր չեմ էլ հիշում այն բանը վատ էն գիտեք որ ես ջահել գնաց ջահել բուսատով կնիկեր բայց դե տենց հիմա դե ինչ ալես դե էտա հիմա էտա այդ կապակցությամբ ուզում եմ ցավակցել նամանավանդ Արմեն Սարգսյանին ինքը հիմա վշտում է ինպես ողբում է նույնիսկ ողնում է ցավից ներքին ներքուստ ցավից նույնատիպ ուզում եմ ցավակցել բաներին Խզմալյանին բանին այդ օբշի տենց այն մարդկանց որոնք տենց շատ էին սիրում եւ պաշտում այդ Թագուհին չնայած մեզ ինչ ախր է ես չեմ հասկանում հայի համար այդ Թագուհին ինչա այդ ոնց ոչ թե բան անցկացնես այն դրանց են ամերիկյան են դդումներով բանը ինչ է Հելովինա ինչա դե յանի միջ ձեր այդ Թագուհին ձեր ինչներ տատներ ձեր տատ մերներ, չգիտեմ, ինչ ով էր էտի, անունը ինչ էր, եղսիկաբետ էր ինչ էր էտի, ինչ էլի, հայն բանն էլ մեր ավասենք, Գարբաչովը, ես նեն ասել, թաղեմ Գարբաչովի բոյը, դե թաղեմ բապշե տրանց բոյը, հետե ովքեր են, տրանք նախկիններ են, հասկանը Գարբաչովն էլ էտ եղսիկաբետ է ինչ էս իմ աջարաբետը, դրանք սաղ նախկին են, այսօր հանգիստ կարող ենք ասել թաղեմ դրանց բոյը, որովհետև դրանք սաղ նախկին են, այդ մի ող բացեք էլի դες մի դե բացի Արմեն Սարգսյանից իհարկե նա վշտում է ուզում եմ առաջարկել մենք էլ մեկ վարկյանով ող բանք այդ կապակցությամբ всё ող բացինք եւ ասենք առաջ ուրեմն ուզում եմ հիշացնել էլի շատերը մոռանում են շատերը ջահելությունը բան մոռանում է որ թե ինչ ժամանակներ են եղել այն ժամանակը միջև 2018 թվականը միջև սուրբ հեղափոխությունը Խայտառակություն, օրինակ, հիմա նայեք, բան, այս վերջերս բան եղավ, չէ, սեկտեմբերի մեկը նշեցինք, երեխաներին տարանք, բրախեցինք դպրոց, հա, շատ ուրախ, բան, սեկտեմբերի մեկ, բան, իսկ նախկիների վաղ, ինչ սեկտեմբեր, ինչ մեկ, ինչ ուրախ, ինչ բան, նախկիների վաղ, բան չկար, սեկտեմբերի մեկ, նախկիների մա կրուգլի սուտկա, կրուգլի ցելի տարի բան էր, մարտի մեկ, հա, երբ չէր զարթնում, մարտի մեկն էր, տպում էին, քացուտակ էին գցում, խայտարակ վիճակ էր, ես չեմ էլ ուզում հիշել։ Հիմա օրինակ նայեք, պատուհանից նայեցի, այսպես նստած իմ աստեղ, պատուհանից նայում եմ ու տեսնում եմ բան, արև, ինչ էլ հպարտ են, հպարտ, արև, սիրուն արև, իսկ նախկիների վաղ ինչ հպարտ, ինչ արև, հլի հիշեք, նախկիների վաղ արևի տեղ ինչ է, այնպես այսքան մի ասես դեղին զպրտիչ, օդում սենց կախած, նայեմ իր վրեն ասում էի յախ կարա էս էլ ձեր արեգակարա արեգակին պետքա հերվից նայել ռադար է քեսի բան չէ դի նույնիսկ քննարկելու բան չի այդտեղ բան կամ հիմա օրինակ հեսա նայեմ եմ նստած եմ պատուանից նայեմ եմ հեսա հիասքանչ օր է հիասքանչ օր նույնիսկ օր չէ մուրազա մուրազ իսկ նախկիների վաղ ինչ օր ինչ մուրազ այդ խայտարակություն է համար նախկիների վաղ բան մուրազները փորներս էր մնում միշտ երբ զարթնում էինք մարտի 1-ին էր ու մուրազները փորներս էր մնում ու ամեն օր զարթնելուց բան էին կրում երազախապ հա յապ դու պոդքասթում եք ցելի ազգ սա որ երազախապ լինի այդ ինչ խայտարակություն է դերջի բանը հլի հիշեք այն բաների վաղ դուլեմ նախկինների վաղ բան չկար ծու հասարակ հավքին ծու չկար հասկանու ուզում էր ասենք խաշած ծու կամ յիշնիցա ուտեր այդ չկար որ ուտեի ինչ էին կանում ստիպված ես հիշում եմ շատ լավ դուրս էին գալի դուրս ու ասես թրև էին գալի փողոցներում բան էինք ման գալի հավ հա դե հազիվ դես հիշու հավ էին քտում դես հետևից լարվում էինք էլ ոչմ լարում էինք այդ հավին գորալով ճճալով բռնում էինք այս հավին բայց դե ասենք բռնիր հավը կա բայց ծուն ոչ կա ու դե հասկանում եք ստիպված սիլիբիլի են կանում այդ հավի հետ ոնց որ բանը բանից անցնի ու ձուացի էլի այնպես է դժվար process էր այն մարդը դե ու գավարիտ պտիանեի բանն էին կարդում բանաստեղծություն պատկերացնում եք հավին ասենք ես անձամբ երկու անգամ լճակ եմ կարդացի որ բանը էլի էլի այնպես սիրային բաների կարդում որ ոնց որ համաձայնվի
ու հազիվ մի հատ ձու էր տալի, այդ ձուն է տանում էր, խաշում էր, ուտում էր, ինչ, որ բան չէ իր ասկալում, էտի կատաստրոֆ էր, բանը հետո շատ կարևոր մի հանգամանք կար, որնակ նախկիների վաղթ, որ վազում էինք բան, դե մեկ-մեկ գնում ենք լևի, հա, մեկ-մեկ գնում ենք, հիմա հանգիստ կարած գնած նախկիների վաղթ, ինչ լևի, ինչ, այմա թենց գնում էիր լևի, արդեն են, որ գործդ, հաճելի գործդ, արդեն կեսը, արդեն կես ճամփին ես, մեկ է, բան, մտնում էր Սաշիկը, ասում կներեք, բայց ինչ է, ասում հալա բեր ստեղ էդ, բանին, եկեղենին, ասում կներեք, ընգեր Սաշիկ, բայց սա իմ լևին է, դու գնացեք ձեր պրավիով, ես իմ լևին, ասում է, չհասկացանք տղա ջան, ասում է, դու չգիտես ես երկրում ինչ կատարվում, 50-50 է իմ նախպեր ջան, հել ռադդ քաշես եկին, եկեղենին էդ ուստի, հավքում էր տանում էր բան, ասենք ծղոտներ, մղոտներ, ու դե արդեն ավարտում էր իմ իմիսկ սկսած բարեգործությունը, հասկանու՞մ եք, ոչ մի զետ խայտարակություններ, ես չեմ էլ ուզում հիշել, այդ 50-50-ները բաբշե բաներ, ասենք հիմա, օրինակ, հիմա օրինակ YouTube-ում կարող եք գտնել մի հատ շատ լավ ֆիլմ կար, հիշում եք, էրոտիկ ֆիլմ կար, կոչվում է, հիմա կոչվում է «Ձևից պալավինի նիձել», այո, էրոտիկ շատ հայրենասիրական ֆիլմ է, իսկ նախկիների վաղթ, այդ ֆիլմը դաշտ չեմ էլ հիշում ոնց էր կոչվում, տենց չէր կոչվում, որովհետև նախկիների վաղթ հենց ուզում էր նայեր, հենց իմացան, Սաշիկի ճորտերը հենց իմացան, ֆիլմը կոչվում է «Ձևից պալավինի նիձել», եկան ասին հլա հոպարա, ես սպալավինը անեմ առանց մեզ եք ստիկ, իսկ հելը դա վայր ռադներ կաշ, ես իշտ կինո մինու էր, ռադար եք սրան, համու Բեկնազարյան բան, վայշը ծրվեք սաղտ բան, ու տենց այդ կինո ես իմ ոնց էր արդեն կոչ, շորն ու շոր շոր էր թե ինչ է, բայց ձևից սպալավինը ինձ է, բան էր, պալավինը արդեն դե պարզա որ շատ լավ ֆիլմ էր, իմիջալով շատ էրոտիկ կլուբնիկով բանով, շատ հայրենասիրական, շատ ուսուցչողական, դաստիարակչական ֆիլմ էր, լավ ֆիլմ էր, լավ ֆիլմ, միշտ նայում եմ, շատ հուզվում եմ, տվայտվում եմ, հա, բաները ասենք բրինձը, բրինձը եղած ինչը, հիմա ասութից հետո հեղափոխությունը բրինձը լիքնը, հետ եղա բացի բրինձը լիքնը է, ով ինչ ուզում բրնձում է, չէ, իսկ նախկինների վաղթ, ինչ բրինձ, ինչ բան, այմար բրինձ ուտելու համար առնվազն պետի բանում աշխատեիր, բրնձա մոլիբդենային կոմբինատում, հա, որ հազիվ տակիս տային բրինձը կամ էլ բան, ասենք խոսքի, մոլիբդենտային, չնայած որ ուտում էր, ծամում էր, այդ բրինձն էլ մոլիբդենն էր, նույն համ էր, այսինքն անհամ, որովհետև անհամ գորշ մթնոլորտ էր, որովհետև մեզ թալնում էին ու մսխում էին մեզ, մխսում էին մեր բանը ունեցվածքը, այդ դպրոցը, որ ասցի սեկտեմբերի մեկ, ժամանակը ես հիշում եմ, ես բանը ասենք գրում էինք 10+10, դե գրում էինք հավասարի 20, դասատուն ասում, լսես մա, որ դու գիշ չես, բզնունի, ես ինչ է, ինչ ես ասում, ոնց ինչ, 10+10 հավասարի 20, ասում դեբիլ ինչ 20, 10+10 հավասարի 10, ասում խի, ասում ոնց խի, մեկ ասա Սաշիկ ասում գալու այդ 20-ը կես կեսանի, հենա քեզ էլ գրի 10+10 հավասարի հավասարի 10, եղած չեղածը մի բայ, ասում ես ինչ անֆայ, ես բզնունի ջան, հա ու տենց էլ դուս գալի, այն ժամանակ 10+10 հավասարի 10, սա դու հեշտ էր հաշվել, հասկանում, կամ օրինակ հիմա մենք հպարտ քաղաքացիներ ենք, հպարտ, բոլորս հպարտ ենք, այդ հիմա է հանգիստ կարաս ընկերոջ տասես քել մի 50-50 բան անենք, գցենք, խմենք էլի բա, արա նախկինների վաղթ, ինչ 50-50, հա մեկը մեկին որ ասում էր քել 50-50 գցենք, հոպ, դրան զանգ, դե պարզ, արդեն պարզելով էր, գնում էինք սենց անհավես բան, դուռը բացում էինք, Սաշիկը կանգնած, սմայա 50-50, հա իա իրոք ասում է, ուրեմն առանց ինձ, թեց այդ սուր բարերը 50-50-ը դուք ուզում եք ստե, ես ինչ է կարվել, հետ ուրեմն տվեք ստե ձեր դեբիլ արաղը, արա վերցնում թալնում էր մեր արաղը, թալնում ենքան էր թալնում, որ 40 աստիճան արաղը դարձնում էր 20 աստիճան, է խմում էր ոնց որ ներղություն օրտայատության սա բաբոյի շերը էր, դե խմելու բան չէր, դե արաղ չէր, թալան, ինչ ուզում անում էր, հասկանում եք, այդ 50-50-ը ես չգիտեմ, դաժե նկարագրել բանա էլի դժվար, այս կամ ինչ լավ հիասքանչ եղանակ է մարդ ուսես բանքը, հա էն ես որ ժողորջան, ես չեմ ուզում, որ դուք մորանաք, ես չեմ ուզում, հիմա էլ էդ անիծյալ նախկինները, արա տրանց լոզունգները, թազա լոզունգ են իրանց արևին հորինել, հիմա էլ բան մեզ են բան անում, էլ էն ես, դե մարդ մի բան չանի, թազա լոզունգ են հորինել, բան անցյալ կա, անցյալ, յան,
իրոք արա լրի դեպիլեք դուք արա չեք ջոգում արա ֆասո ֆասո ախպեր ֆասո ձեր վերադարձը չի լինելու արա չեք պլստանու չեք պլստանու չնայած ես վերջում հատ հատ պլստում եք բայց մեկը վերջում ոչ ոք չի պլստանու հերիք եղավ բոլ եղավ եմ դա ու այդ դրանց իրանց այդ անցյալ կանցյալի վրա մեր առաջնորդը մեր սրտի բանը փրկի չէ ինչ ասեց ճիշտ է ասեց ապա գյո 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 ապա գյո դենց էլ ասեց ու մենք հպարտ քաղաքացիներ ասած մենք չոտկի հավատում ենք չոտկի ամեն ինչին հավատում ենք հետո այն ժամանակ բանը այդ հիմա է որ շատ բաների վրա աչքներս բացվում հասկանում եք այդ շատ բաներ տեսնում ենք նախկիների վաղ մենք բան էինք քոր մանուկներ էինք ասենք ոչ մի բան չէինք տեսնում հələ հիշեք դե օրինակ հիմա բան կա չէ ուտեստ շատ համով ուտեստ կա բանը յայցը պաշոտ Яйца пашот, нахкинери вахт, ове тез бан, ове ласе зато има, ненка парт кагакацинес гиденк, вор яйца пашот, нашанакуме мер ашутика палочиков тахая. А мер бан ели пргичи тахен ашутика. Яйца пашот, мер ашутика палочиков тахая. А арсюк заргануменк, вор ветев, бана, жоортавицам бастиона има. Из нахкинери вахт инчер. Չէ, բան, բռնապետության խռեր, նույնիսկ բռնապետության բաներ, դղյակներ, որը մղսել էին մեր փողերը, անտեր թալանչը, փու ձեր երեսին, նախկին, արա ձեր անունը հենց լսում եմ, լսի չանս քորա գալի, ձերանից քորելը, փու իշոր ասարա, գժվծրի կելը արա, ոչ, բան, հիմա նույն ձևի, աչքերս արդեն բացվել է, այդ որ լսեցինք այդ դրանց բաների մասին, բադեն, բադեն, այն որ մղսում էին, կազինոներում մեր թալանում էին մեր բանակազգը Արդեն հիմա հասկացանք, որ այդ բադեն-բադենը այդ ժամանակ ուղեր հասկանում ենք, բադեն-բադենը ինչա։ Իսկ հիմա մենք չոտկի հասկանում ենք, որ բանը, ուրեմն այդ հիասքանչ քաղաքը, բադեն-բադենը բանա, դա ուղակի բան են, քույր քաղաքներ են, քույր քաղաքներ, հա, բադեն-բադեն։ Կամ էլ մեկ-մեկ մի վերսիա էլ կա, որ ասում է, բան, կակազող մարդիկ են, պրոստը քաղաքի անունը բադեն է, պրոստը կակազող, ասում է, բադեն-բադեն, հա, տեսչի, տեսչի, դա հասարակ քույր քաղաքներ են։ Ու ինչ եմ ուզում ասել, լսեք, լսեք այ հպարտ քաղաքացիներ այս որ այսպես նայում եք հիմա այս իմ անզուգական հիասքանչագույն եթերը լսեք դուք չեք վայմում մի հատ մատը դնեք այն բանի իմ ալիքը այս իմ անզուգական ալիքն է այնտեղ այդ կնոպկա կա չես սխմում եք գրածա պատպիսացա սխմեք արա գյորըս չեմ տանում ձրի արա ձեռները չի փոկվի ամոթ արա ամեն ինչ պետք ծամենք դնենք բերաններդ արա Սխմում եք այդ պատպիսկան, պատպիսացան, կողքեմ ասես փոքրիկ զանգուլակ, զանգուլակ, այն որ շարաղ, տարաղ, գամ, դամ, ասես գմփում, դմփում, այդ կալակոշիկն է, սխմում եք ու սրանից հետո լավագույն նորությունները, լավագույն, իմ նորությունները դաժե պերֆեկտիվին նախանձում է իմ նորություններին, լավագույն նորությունները զարդոնք բզնուլուտ, ստանում եք տուջը, պրյամիկոյ, ասկանեք, պրյամիկոյ, ասես նետում եմ դեպի ձեր բան սփատները դե դու գիտես ես շատ անաչար եմ իմ նորությունները միշտ անաչար են եւ շատ մաքուր ոչ թե դեբիլ նախկինների նման так что պատպիսկա եղեք բալետ արեք ինձ եւ ես ձեզ կհրամցնեմ լավագույն ամենասես թարմ թափթազա յուղը վրա նորությունները բակա միշտ նոր դեռ